Հայաստանի ֆինանսների նախարարի տեղակալ Ավակ Ավանեսյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարգույք փոխնախարարը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի կենտրոնում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 15.348.239 դրամ աշխատավարձ ֆինանսների նախարարությունից։ Ավանեսյանը 2.621.861 դրամի չափով ավանդ ունի բանկում։ Նաև հայտարարագրել է 109.800 դրամ արժեքով բաժնետոմս։ 2022-ի տարեվերջում փոխնախարարի բանկային հաշվին եղել է 1.932.069 դրամ։